Չէ, շատ կարճ մի հարց ունեմ, բայց բառացի ներողություն եմ խնդրում Նիկոլ Փաշինյանի խոսքերն եմ ուզում հայ կալուգացի պետությունը կոպորտիկ է մնալու, խրխրալու ես, երազելու ես փախչելու մասին։ Կալուգացի Սամուին, Գագուին, Ռոբին, ոտի տակ ընկնող սերին ասում են, սպառնում են, կզացնելու են։ Սա Նիկոլ Փաշինյանի խոսքերն են ներողություն եմ խնդրում եւս մեկ անգամ որ հնչեցնում եմ, ինչ է հակակալում այս հայտարարություններից հետո բանկարը։ Պարոն Կարապետյան, ռուսական թե ինսայդեր պարբերական պատասխանեմ թե ձեզ։ Պատասխանեք հետո։ Թող մեր ժողովուրդը հետևություն անի։ Փողոցում վազվզում է խելագար։ Թող հետևություն անեն, ամսի 7-ին հասկանան ում են ձայները տալիս։ Այ դուք տեսակ։ Էլի ինչ պատասխանեմ։ Պարոն Կարապետյան, ռուսական թե ինսայդեր պարբերականը հրապարակում է կատարել այն մասին, որ երբ 1999 թվականին դուք ցանկացել եք Ռուսաստանի Դաշնության անձնագիր ստանալ, այդ ժամանակ դեր անձնագրային գործում նշում է եղել որպես աշխատանքի վայր FSB-ի տեղեկատվական կենտրոնը։ Ինչպես եք, նաև գցել են փաստաթուղթ համապատասխան, ինչպես եք մեկնաբանում այս հրապարակումը։ Այդ հրապարակումը Նիկոլ Փաշինյանի ձեռքի գործն է, դրա համար։ Տեսել եք հրապարակում այսինքն։ Դե իհարկե չէ։ Ես կարող եմ, այսինքն, ինչ, լավ, Նիկոլ, դուք կապ չեք ունեցել FSB-ի հետ։ Ինչ։ Չէ, այդպես ես դες լուրջ հարց եմ տալիս եւ քաղաքական հայտը ներկայացրած։ Այդպես հարցեր տալուց գոնե մի ասեք լուրջ հարց եմ տալիս։ Մի վարքյան, հրապարակում է եղել հստակ եւ փաստաթղթով, եթե ցանկանում եք ես ձեզ ցույց կտամ FSB-ի նշումը եւ ես ձեզից մեկնաբանությունը դրել եմ արդեն շանտեր, համապատասխան FSB-ի նշում։ Քնար ջան, թույլ կտաս ավարտել։ FSB-ի նշումը հստակ կա։ Հիմա ես ձեզ ասում եմ մեկնաբանեք հստակ փաստաթղթով անձնագրային գործով նշված է։ Ինձ թվում է դուք ավելի լավ մեկնաբանեք։ Ես 99 թվականին չեմ ստացել անձնագիր, ստացել եմ 93-4 թվականներին, դրա համար կարող է FSB-ի հետ կապ չեք ունեցել, հստակ հարց եմ տալիս։ Պարոն Կարապետյան, համատարած ինչ եք անելու։ Եթե մեր երկրում կապ ունի, միայն Նիկոլ Փաշինյանը ունի, ուրիշ մարդ FSB-ի հետ հարաբերող տեղեկությունը հրապարակվել, ինչ եք անելու։ Եթե օրինակ այս տեղեկությունը սխալ է, ինչ քայլեր եք ձեռնարկելու շանտեր մի դրեք, դրանց էլ ինչ ավել բան։ Այսինքն հիմա քաղաքացիները Հայաստանի Հանրապետության չեմ կարող, եթե այսպես հրապարակում կա, չեմ կարող շանտեղ չդնել։ Եվ քաղաքացիները համատարած հայտ ներկայացրած անձ եք։ Հետևաբար չեք կարող շանտեղ չդնել այն հրապարակումը, որում ձեզ մեղադրում են FSB-ի աշխատակիցները։ Պարոն Խանդարյան, բարև ձեզ, պարոն FSB-ի աշխատակից, արդեն FSB-ի եֆրեյտոր Փաշինյանն է մենակ։ Համատարած կանոնավորների հետ Ես ասում եմ, ես գախիկ եմ ասում։ Դուք էլ իրան գնացեք հարցրեք։ Շուտով ստանալու է սերժանտ։ Ինքը Բարսանն է պաշտպանում։ Համատարած ձերբակալությունների մասին վաղ առավոտվանից ներկայացրեք։ Դուք ապացուցներ ու։ Ես ներկայացրեցի անձնագրային Ես ձեզ ասեցի։ Ես էլ եմ համատարած ձերբակալությունների կապված Դրան է շանտեղ մի դրեք։ Պարոն Կարապետյան, բայց հնարավոր է, որ այս իրավիճակը այնքան հասնի այն անգրվանին, որ ըստ ձեր քաղաքական թեմին թույլ չտան 97-ի ընտրություններին մասնակցել։ Ընտրակերտիկներով, ընտրակաշառքով համատարած ստանում են։ Շատ վատ կարծիք ունեք մեր ժողովրդի մասին։ Մեր ժողովուրդը իր խոսքը կասի, դուք էլ տեսնեք։ Համատարած ինչ ուզում անեն։ Իրենք ուրիշ ոչինչ անելու հնարավորություն չունեն։ Մնացել է մեկ բան, փողոցներում վազվզեն, գորգռան, ղժղժան, մյուսն էլ ձերբակալ են մարդկանց, անտեղի տեղը, ինչ ասեմ ես։ Ուրիշ ինչ ասի։ Գործ տվող մարդը, ուրիշ ինչ պետք է անի, գործեր են տալիս, գործեր են կարում մարդկանց վրա, տալիս ձերբակալում, ինչ ասի։ Մազախիստներ են սրում։ Պարոն Կարապետյան, հստակ ձեռնարկությունների հակակորձերի մասին խոսել ենք, ապացույցներով ձայնագրությունները ներկայացում են, ձայնագրություններ կան, բայց ոչ ապացույցներով։ Ոչինչ չի ապացուցել։ Հենց ապացուցեցին, իրենք շատ ուրախությամբ դատեն մարդկանց, հələ ոչ մի բան
չեն արել, ոչ մի մարդ կալանավորված են անտեղի տեղը։ Վերջում դուք տեսնեք, ինչ եղավ իրեն զայնագրությունների հետ։ Մի քիչ համբերեք։ Օրինակ ասում էր, որ լավ են կանում, մոտավորապես լավ են կանում, թողնի բաժանում դա ինչպես մեկնաբան։ Դուք պատկերացնում եք մարդ, որ ամեն օր տեսնելով, որ նույն հոդվածով մարդկան ձերբակալում են տասնյակ մարդկանց, ինքն էլ լավ ասավ, լավ են կանում, փող են բաժանում։ Ինչի է դա նման։ Եթե լավ են անում, թող գնան նստեն, ինչ ասեմ։ Մենք լավ անելու թույլ տվություն ոչ մեկի չենք տվել, մենք ոչ մեկի կաշառք չենք բաժանում, կաշառք երկրում բաժանում է միայն իշխանությունը, այն էլ ոչ իրենց գրպանից, այլ պետական բյուջեից, ինչ ավելի մեծ հանցագործություն։ Ձեր նկատմամբ կապիտալ հայց է ներկայացրել արդեն Փաշինյանը։ Ներկայացնելա շատ մեծ ուրախությամբ դատվենք, դուք եք նայեք։